Lendrux, e gar hasar canet, eli? Sma bolor chanabarnere tanmen romi canet. Inch es peranat khndum. Erek vay padmutyun inch ega vor Mercedes-i khpeler. Inch pti lner? Marshut kutsi cha u vonts vor misht anumen, eli sksetsi latsel. Asumem tsaja, tsave tanemes mashnes gravitaka. Tunes gravitaka. Sagtenes Ivanden yese rakem. O pochta virala. To che a usta herom. Khagat khatsi djazrom. Ya. Vontes razmik. Lavem. Valaits et marsi hode kalis vonts vor. To che inch mars. Yelena Unitas peranas patsel et talis. Ara yesh kazokh. Ara gati kakatis pars kerevar mars kernis smeche. Ara șefe, le vodi cam. Բարև ձեզ. Բարև, միջազգային մարդասիրական բոլոր ստանդարտներին համապատասխանող աշխարի ամենաբարի գծի տեր, ո՞նց ես։ Լավ եմ ուստարոմ, ուրեմն ես իմ մանկության ընկերոջ տղենա բանակից նոր ա եկել, ուզում եմ իրան մի հատ գազել տամ, մտցնեմ գիծ, դու էլ ես մեր ջահելին, քո մեծական ձևով կբացատրես ինչը ոնց ա, որը որից հետո ա, մի խոսքով ձեր այդ շոֆերական ռամսերը սաղ կասես, որ մի շապատից մտցնեն գիծ ու քշի, եղավ։ Եղած է, շեֆ ջան։ Դե փայլակ ջան, տղեկ հետ ծանոթացի։ Մերսի արուն ձեր։ Ո՞նց ես, ապեր։ Լավ եմ։ Քշել իմանեմ ես։ Դե չաստու զանպատիլույի շոֆերն էի, տենց վելիս էի, քշում սաղորը իրար հետ ենք, էլի։ Հետո զորքը, որ տանում էին պալիգոն, ուրալել եմ քշե, PTR-ել եմ քշե, տենց օրենքները նորմալ գիրտ եմ, էլի, բրավիս մեջ էլ PCD-ը խփած ա։ Ուրեմն լսի ինչ ես անում։ Այդ քո իմացած օրենքները վերցնում ես, բրավիդ մեջ սիրուն փաթաթում ես, բարձրանում ես արագածի 4-րդ գակատի տակ, բնական պանջներդ հոգում ես, վերջում ես սրբվում ես ու թաղում ես ձյան տակ, մի այդ բոլորի բրավիկը ընդեղա թաղած։ Լավ ձեզ նորը մեկը կայֆավատ եք վրեսելում։ Արա ես, գզող ինչ կայֆավատ, եսի լուրջ հիմնարգա, ստե բոլորն էլ ընտանիք են փայփայում։ Եթե ուզում ես մարշուտկա քշելով լավ փող բռնես, պետք է դորեք մորեքը մորանաս։ Դու կրաս 4-րդ գծից առած մարգատել միացնելու 10 առաջիկից պասաժիր վերցնես, հետո էլի առած մարգատելի 10-4-րդ գծը այդ պասաժիրի միջացնես։ Դու կրաս էլիս մայթի վրայով քշես, դու կրաս կարմիր լույսի տակով անցնես։ Հիշի, կանաչ դեղի կարմիրը քո համար մի գույն ա, կանաչ, դո պետք եղած վախտը փողոցի մեջտեղը կանգնի զաննիտ ու թկած ծաղի վրա։ Ջաջ, ես որ ջոգի մարդը քշելուց ինչ ուզեմ կարամ անեմ, հա։ Համարյա, բացի մի բանից, մարդկանց պետք չլղջես, չի կարելի։ Ինչի՞։ Որովհետև մարդը պոտենցիալ 100 դրամանոց պասաժիր ա։ Հայ, դարձ մստի հայ, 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 հայ,